Բարի երեկո, ուղիղ եթերում ազատության լրատվական կենտրոնն է, այսօր ծրագրում առաջարկում ենք։ Ձեր թված հարցերը քաղաքից կողմից նստեք, շատ ավելի լավ կպատասխանեք եւ ձեզ ավելի շատ կչորեք, քան ես եմ ինձ թույլ տալիս։ Նախ ինձ պետք չի չորել, ես առանցել եմ չորեմ։ Բանավեճ ընդդիմության եւ արտգործնախարարի միջև ընդդիմությունը կառավարությանը մեղադրեց Ադրբեջանի պահանջը կատարելու մեջ։ Միրզոյանը հակադրվեց։ Ում շահերն է պաշտպանում օմբուդսմենը։ Փաշինյանի հրաժարականը պահանջող շարժում այսօր մարդու իրավունքների պաշտպանին էր պահանջներ ներկայացնում։ Գիրանցում մարդկանց իրավունքները խլելը ձեռքներից, խախտումը թե ոչ։ Արտգործ նախարարության շենքի դիմաստեղի ունեցած միջադեպի արդիվ քրեական հետապնդում է հարուցվել 5 անձի նկատմամբ։ Գետ 1 ոստիկանի նկատմամբ քրեական հետապնդում չի հարուցվել։ Covid-ի գործը հասավ դատարան, շուրջ 10 մարդ էր ձերբակալվել այս գործով։ Նախկին փոխնախարարն ու կլինիկայի տնօրենը անգամ կալանավորվել էին։ Մինչ քննարկվում է ռուսների գնալ մնալու հարցը, երկու շենք է արդեն կառուցվում Գյումրիի ռուսական ռազմաբազայում։ Վաշինգտոնը մտահոգված է օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի ընդունումով։ Վերանայում են հարաբերությունները Թբիլիսիի հետ։ Հայաստանի սահմանադրության փոփոխությունը Հայաստանի ներքին որոշման հարցն է։ Այսօր խորհրդանում այս մասին հայտարարել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, հակադարձելով ընդդիմադիր պատգամավորի այն դիտարկմանը, թե Հայաստանը բյուջեյով ծախսեր է նախատեսում Ադրբեջանի պահանջները կատարելու համար։ Այս տարվա սկզբին էր վարչապետ Փաշինյանը հայտարարել նոր սահմանադրություն ունենալու մասին, ամիսներ անց Բաքվից արձագանքեցին, թե Հայաստանի սահմանադրության փոփոխությունը խաղաղության պայմանագրի կնքման նախապայման է։ Դուք ձեր թված հարցին, եթե գայք ես կողմից նստեք, շատ ավելի լավ կպատասխանեք եւ ձեզ ավելի շատ կչորեք, քան ես եմ ինձ թույլ տալիս։ Նախ ինձ պետք չի չորել, ես առանցել եմ չորեմ։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն այսօր մոլորություն որակեց ընդդիմադիր պատգամավոր Արմեն Ռուստամյանի այն պնդումը, թե Հայաստանը բյուջեյով ծախսեր է նախատեսում ուղղակի Ադրբեջանի պահանջները կատարելու համար։ Ռուստամյանը օրինակներ բերեց։ Օրինակ հենց նույն սահմանազատման սահմանագծման առումով, դա ոչ միայն չի բխում միջազգային փորձից, այլ ուղղակի Ադրբեջանի պահանջն է եւ Ադրբեջանի ծրագիրն է իրականացվում։ Ադրբեջանը պահանջում է մի բան, մենք դա հիմնավորում ենք եւ սկսում ենք իրականացնել։ Հետո նաեւ օրինակ նույն սահմանադրության հետ կապված փոփոխությունների պահանջը։ Չարձագանքելով սահմանազատման վերաբերյալ դիտարկումներին, Միրզոյանը խոսեց սահմանադրության փոփոխության մասին, պնդելով. Օրակարգի մաս Հայաստան-Ադրբեջան բանակցությունների ոչ մեր, ոչ իրենց սահմանադրության փոփոխությունները չեն կազմում։ Արտգործնախարարը վերահաստատեց, եւ Հայաստանը եւ Ադրբեջանը բարձրաձայնել են, որ միմյանց սահմանադրություններում էական խնդիրներ են տեսնում երկարատև խաղաղության հաստատման համար։ Չնայած այդ հանգամանքին, արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարն այսօր պնդեց, պաշտոնական Երևանը սահմանադրությունը խաղաղության հաստատման համար մեծ խնդիր չի համարում։ Համոզմունք ունենք, որ եւ մեր եւ իրենց սահմանադրությունը մեծ հաշվով չի կարող խնդիր լինել իրավական առումով երկարատև խաղաղության հաստատման համար։ Ասպետք սահմանադրության օրակարգ չկա։ Քանի անգամ է խոսել վարչապետը ձեր դրա մասին։ Ոչ չկա։ Չեք հետևում։ Վարչապետն ու իշխանության մյուս ներկայացուցիչները տևական ժամանակ է չեն անդրադարձել սահմանադրության փոփոխությունների անհրաժեշտությանը, թեև տարեսկզբին Փաշինյանն ուղիղ պնդում էր, եթե սահմանադրությունը դրանում ամրագրված անկախության հռչակագիրը չփոխեն, որտեղ հղում կա Լեռնային Ղարաբաղին խաղաղություն երբեք չի լինի։ Ավելին, սա նշանակում է, որ մենք հիմա կունենանք պատերազմ։ 2023-ի բյուջեի կատարողականի քննարկմանը չշրջանցվեց Արցախահայերի իրենց հայրենիք վերադարձն ապահովելու հարցը։ Ինչ կոնկրետ քայլեր է արել այս ուղղությամբ արտգործնախարարությունը, հարցրեց ընդդիմադիր Արծվիկ Մինասյանը։ Հարցին Արարատ Միրզոյանը հարցով պատասխանեց. արդյոք ընդդիմության ուզածը պատերազմն է։ Որ ասում եք վերադարձ Լեռնային Ղարաբաղ, կարակ ասեք, մանրամասնել, թե դուք ինչ նկատի ունեք Լեռնային Ղարաբաղ վերադարձ ասելով, արդյոք դա այն պայմաններն են, որը պատրաստ է եւ առաջարկում է պաշտոնական Բաքուն։ Թե դա ինքնավարություն է Ադրբեջանի կազմում, թե դա անկախ Լեռնային Ղարաբաղա, դուք ինչ եք ուզում առաջարկել։ Եթե դա անկախ Լեռնային Ղարաբաղա կամ այն ստատուս քվոնա, որը կար 2019 թվականին, դուք հասկանում եք, որ դա եւ պատրաստ եք արդյոք դա անել, օրինակ առնվազն 4
1000 զոհի գնով։ Դուք առաջարկում եք պատերազմ, թե ոնց որ ձեր հերթական վարչապետի թեկնածուն ասում է զինվորականները պիտի մեռնեն։ Դա եթե իրանց գործն է։ Էդ էլ է մոտեցում, բայց այդ դեպքում ոնց եք ասում, որ մեր հələ 4-ը քիչ է, մի 1000-ը ձեր կողմից եք ավելացնում, 5000 զոհ տվեցինք, դուք դրա համար մեղավոր եք։ Մի հատ կարա կողմն որոշվեք։ Հիմա պետքա զոհվել եւ տարածքներ գրավել, թե պետքա չզոհվել։ Մի հատ չի բռնում, էլի ես չեմ հասկանում առնվազն։ Հիմա պայմանները, այո, միջազգային իրավունքի եւ երաշխիքների ներքո Արցախահայությունը, Արցախի ժողովուրդը հետ վերադառնալու իր հայրենիքում, իր պատմական արմատներով իր հայրենիքում ապրելու իրավունք պետք է ունենա, այն երաշխիքներով, որ որոշակի ինքնավարության աստիճան պետք է լինի։ Ես ինչ որ ուզում եի լսեցի, ասում եք Ղարաբաղի ինքնավարություն, Լեռնային Ղարաբաղի, Արցախի ինքնավարություն, հրաշալի է, բացի նրանից, որ դուք դա հիմա ասում եք այն պահին եւ այն պայմաններում, երբ որ Լեռնային Ղարաբաղում այլևս հայ չկա։ Երբ որ Լեռնային Ղարաբաղում հայեր կային եւ մենք առաջարկում ենք իջեցնել նշաձող անկախությունից եւ խոսել այդ տեսակ հարցերի մասին, մեզ ասում էին, բան ինչ է, դավաճան, թրքաբարո, թուրք, պիղծ, եսիմ։ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի բանակցություններին հետագա սահմանազատման գործընթացին Արարատ Միրզոյանը չանդրադարձավ։ Փոխարենը խոսեց հայ-թուրքական հարաբերություններից, վստահեցնելով, Թուրքիայի կողմից չկան պահանջներ, կա շատ առողջ երկխոսություն, թեև ձեռք բերված պայմանավորվածությունները չեն կատարվում։ Որոնցից հիմնականները, այո, ցավոք կյանքի չեն կոչվել առայժմ, պայմանավորված այլ երրորդ գործոններով, եւ մենք պետքա, եւ մեր ակնկալիքն է Թուրքիայից, որ մեր պայմանավորվածությունը կսկսեն իրականանալ, մենք պատրաստ ենք շարունակել այս շատ առողջ եւ նորմալ երկխոսությունը։ Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչները վերջին հանդիպման արդյունքներով հասել են պայմանավորվածության Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի միջև սահմանը բացել երրորդ երկրների քաղաքացիների համար։ Ուղիղ 2 տարի անցել այս պայմանավորվածությունից, բայց Թուրքիան այդպես էլ չի բացում Հայաստանի հետ ցամաքային սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար։ Թե ինչու Հայաստանի արտգործնախարարն այսօր այդպես էլ որևէ պարզաբանում չներկայացրեց, նա նաև անպատասխան թողեց լրագրողների հարցերը։ Ի դեպ, քիչ առաջ Հայաստանի արտգործնախարարությունից ազատությանը հայտնել են, որ Երևանը պատասխանել է խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ Ադրբեջանի վերջին առաջարկներին, Բաքուն ուղարկելով լրամշակված 9-րդ խմբագրությունը։ Այլ մանրամասներ չկան, կողմերը ավելի քան 2 տարի բանակցվող փաստաթղթի դրույթները չեն բացահայտում։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Բաքվում մեկնարկած միջազգային էներգետիկ ցուցահանդեսի մասնակիցներին հղած ուղերձում ասել է, որ Միացյալ Նահանգները շահագրգիռ է Հարավային Կովկասում կայունության ապահովմամբ։ Ադրբեջանական ապագործակալությունը, մեջբերելով Սպիտակ տան ղեկավարի խոսքերը, հայտնել է, որ խաղաղության պայմանագրի ստորագրումը վերջ կտա երկարամյա հակամարտությանը եւ համաշխարհային մասշտաբով կփոխի Ադրբեջանի եւ Հարավային Կովկասի դերակատարությունը։ Բաքվում չեն բացառել, որ արդեն 2 տարի բանակցվող փաստաթուղթը կստորագրվի նոյեմբերին։ Պաշտոնական Երևանը արձագանքել էր, ամեն օր էլ հրաշալի հնարավորություն է խաղաղության պայմանագիր ստորագրելու համար։ Տավուշում սահմանազատումից հետո պարզվեց, որ Ադրբեջանին անցնող տարածքներում 50-ից ավելի հողակտորի դեպքում արդիք սեփականության վկայականներ ունեն։ Ինչպես է ստացվել, որ այդ տարածքները ադրբեջանական են, եթե կադաստրի կոմիտեն գրանցել է մարդկանց սեփականության իրավունքը։ Սահմանազատման արդյունքում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի ոչ մի միլիմետր չի թողնվել Ադրբեջանին։ Կադաստրի կոմիտեի ղեկավարը հաստատում է, իրանցի հատվածում Ադրբեջանին անցած, բայց սեփականության իրավունքով Հայաստանի քաղաքացիներին պատկանող հողերը ներառված էին տվյալ համայնքի վարչական սահմաններում։ Սուրեն Թովմասյանը միևնույն ժամանակ շեշտում է, իրավապահները դեռ պետք է պարզեն, թե որքանով էր վարչական սահմանը ժամանակին ճշգրիտ արտացոլվել։ Եթե տրվելը վկայական, նշանակում է, որ այո, չէր կարող, չէ, ներառված չլիներ եւ ստանալ վկայական։ Հենց դա է պատճառը, որ խնդիրը այսպիսին է, որ այդ գրանցումները կատարվել են օգտագործելով
ոչ ճշգրիտ տեղեկատվություն։ Տավուշում հատվածական սահմանազատումից հետո պարզվեց, որ Ադրբեջանին անցնող տարածքներում 50-ից ավելի հողակտորի դեպքում մարդիկ սեփականության վկայականներ ունեն։ Ինչպես են այդ տարածքները ադրբեջանական, եթե կադաստրի կոմիտեն գրանցել է նրանց սեփականության իրավունքը։ Ընդ որում բոլոր դեպքերում գրանցում է եղել է համայնքի ղեկավարի որոշման, կադաստրային քարտեզի, նոտարի կողմից վավերացված պայմանագրի հիման վրա։ Բայց այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ հարց է առաջանում, թե ինչպես են ստեղծվել այդ կադաստրային քարտեզները, ինչ իրավական փաստաթղթերի հիման վրա եւ ինչ մեթոդաբանությամբ եւ ինչ պրոցեսների արդյունքում։ Այս հարցերի պատասխանը կադաստրի պետն ինքն էլ չունի, բայց առանց դրա էլ վստահ է, գործընթացում սխալ է եղել։ Փաստարկում է, հակառակ դեպքում ինչու պետք է մարդիկ սեփականության վկայականներ ունենային այն տարածքներից, որոնք իշխանությունը համարում է ադրբեջանական։ Այդ քարտեզների ստեղծման ամբողջ գործընթացում եղել են որևէ որոշակի պրոցեսներ, որոնք այսպես ասված որևէ խոչընդոտ, խնդիր եւ սխալներ են մցրել այդ քարտեզների ստեղծման մեջ։ Եվ ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում համապատասխան լիազոր մարմինները կտան նաեւ գնահատական այս իմաստով, թե ինչ հիմքով եւ ինչ իրավական փաստաթղթերի հիման վրա էին ստեղծվել այդ քարտեզները եւ արդյոք դրանք են ունեն եւ պարունակում են տեղեկատվությունը, որ հետագայում նաեւ զերծմենանք սխալ իրավունքի պետական գրանցումներ կատարելուց։ Որ իրավունքի պետական գրանցումները կատարվել են ոչ ճշգրիտ տվյալների հիման վրա, ավելի վաղ պնդել էր նաեւ արդարադատության նախարարությունը։ Երբ է պարզվել, որ կադաստրային քարտեզներում ոչ ճշգրիտ տվյալներ կան։ Կադաստրի կոմիտեի ղեկավարն ասում է դեմարկացիայից եւ դելիմիտացիայից հետո։ Երբ որ որոշվեց այն գիծը, որը որ Հայաստանի Հանրապետության սահմանն է, այդ գիծը փոխանցվեց կադաստրի կոմիտե, մենք տեղադրեցինք կադաստրային քարտեզի վրա, մենք հասկացանք, որ արկա են գույքեր, որոնք ունեն իրավունքի պետական գրանցում, բայց չեն գտնվում Հայաստանի Հանրապետության սահմանում։ Եվ դրա քարտեզներով գտնվում է սահմանում։ Հա, դες դա նախկինում արդեն ասացի, մերը կադաստրային քարտեզն է, որը իր մեջ չի պարունակում հ պետական սահման։ Կադաստրային քարտեզներում կառավարության նշած ոչ ճշգրիտ տվյալներից 3 վարչապետի աշխատակազմի ղեկավար փորձեց պարզաբանում ստանալ ընդդիմադիր պատգամավոր Արթուր Խաչատյանը։ Արայիկ Հարությունյանն ասաց, թե գլխավոր դատախազությանը գրություն է ուղարկվել պարզելու այդ քարտեզներում հնարավոր անճշտությունները։ Օրվա երկրորդ կեսին իրավապահ կառույցից ազատությանը փոխանցեցին։ Նման գրություն չեն ստացել։ Այդուհանդերձ, եթե իրավապահները դեռ պետք է ուսումնասիրեն քարտեզները եւ նորմիային պարզեն, եղել է սխալմունք, եւ եթե այո, ում կողմից։ Ինչու է կառավարությունը մինչ այդ արդեն պնդում, որ սեփականության իրավունքները տրամադրվել են սխալմունքի արդյունքում։ Որովհետև հ պետական սահմանը ամրացված է արդեն, չէ՞։ Այսինքն ամրացված է լիազոր մարմինների կողմից, ամրացված է հ պետական սահման։ Եթե հ պետական սահման ամրացված է, նշանակում է, որ հ պետական սահմանի ներսում պետք է գրանցումները կատարված լինեին։ Կադաստրային քարտեզագրումը ըստ կառույցի ղեկավարի սկսել է 90-ականների վերջերից եւ շարունակվել մինչեւ 2005 թվականը։ Կիրանցում սեփականությունը կորցրած քաղաքացիներից մեկը այդ սեփականության հետ կապված գործարքը արել էր ընդամենը 2 տարի առաջ, գործող իշխանության օրոք։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիր շարժումը Բագրատ արքիեպիսկոպոսի առաջնորդությամբ այսօր բողոքի ակցիան իրականացնում էր մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի մոտ, թեև պաշտպանը պատրաստ էր ընդունել մի քանի ցուցարարի առանց լրատվամիջոցների մասնակցության, բայց եւ այնպես հանդիպում տեղի չունեցավ։ Ընդդիմադիրները թափանցիկ բաց հանդիպում էին պահանջում, հարցեր ունեին օմբուդսմենին։ Այսօր ընդդիմության վարչապետի Թեկնածուն նաեւ փակագծեր բացեց, թե նախկին նախագահներից ում հետ է հանդիպել եւ արձագանք հետ իշխանության այն պնդումներին, թե շարժումը մարում է։ Բագրատ արքեպիսկոպոսը, որ մայիսինից Երևանում վարչապետի հրաժարականի պահանջով պայքար է սկսել, հարցնում է, ինչու են այդքան անհանգիստ իշխանականները, իր նախաձեռնած շարժումը մարում է, թող մարի։ Իրենք ինչու են անհանգստացած, շարժումը մարում է, չի մարում, իրենց ինչ գործ ունեն։ Բագրատ Սրբազանի շարժման մասին իշխանականները մեկամիս է նույն կարծիքին են։ Իրենց տպավորությամբ մարել է կամ մարում է։ Երեկ էլ վարչապետի աշխատակազմի ղեկավարներ նույնը պնդել։ Ասում է Աստված, որ մարդուն պատժումը խելքը ձեռքից առնում։ Բագրատ Սրբազանը նախորդին կոչ էր անում, որ Փաշինյանի հրաժարականը պահանջող ուժերը, որ աջակցում են իրեն, կաբինետներից փողոց դուրս գան, պատասխանատվություն ստանձնեն, քայլեր անեն։ Ինչպես են արձագանքել իր կոչին։ Որովհետև սա անձնավորված չի։ Ես ասել եմ, այս պայքարին, շարժման, հովանդակության արժեքներին համախոհություն հայտնած մարդիկ պետք է մասնակցային պատասխանատվություն ունենան։
Շարժման առաջնորդը անվանական չէր նշել, թե որ քաղաքական ուժերի նկատի ունի։ Այսօր էլ փակագծեր չբացեց, ընդհանուր ասած, ուզում է, որ ակտիվ ու համախմբված լինեն, թիրախային գործեն։ Իմ ասելիքը ավելի մեծացնելն է դա։ Եվ հիմա ընթացքը գնում է, մենք հանդիպում ենք, խոսում ենք։ Խորհրդանական ու արտախորհրդանական ուժերին հանդիպել էր մայիսի սկզբին։ Հայաստանի պաշտոնաթող նախագահներից միայն Սերժ Սարգսյանին է հանդիպել մեկ շաբաթ առաջ։ Նախկին նախագահներից հանդիպել եմ միայն Սերժ Սարգսյանին։ Ինչ են քննարկել։ Իրավիճակի գնահատականը, մասնակցության կերպերը։ Ավելի մանրամասն հրաժարվեց խոսել։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին դեռ շարժումը սկսելուց առաջ է հանդիպել։ Այս շարժումից առաջ հանդիպել եմ առաջին նախագահին, բավականին քննարկել ենք իրավիճակի մասին։ Շատ առաջ։ Չէ, երևի 15-րդ։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին չի հանդիպել։ Օրակարգում Գեղարքունիք ու Սյունիք մեկն էլն է։ Շաբաթվա վերջում հանրահավաքի է պատրաստվում։ Դիմադիր առաջնորդն այսօր հարցեր ուներ մարդու իրավունքների պաշտպանին։ Նա աջակիցների հետ առավոտյան պաշտպանի գրասենյակի մոտ էր։ Այս ընթացքում մարդու իրավունքների պաշտպանը ծառայել է մարդու իրավունքներին, թե այլ բանին։ Պահանջում էր Անահիտ Մանասյանը ներքևիչնի ու պատասխանի, օրինակ խաղաղ ցուցարարների նկատմամբ, ոստիկանների սրբազանի ձևակերպմամբ, բռնությունները իրավունքների խախտում են, թե ոչ։ Վեհապար հայրապետի մուտքը սարդարաբատ արգելելը խախտում է, թե ոչ։ Գիրանցում մարդկանց իրավունքները խլելը ձեռքներից, սեփականության, առանց հանրային շահ ճանաչելու, առանց որևէ բանի, որը հսկայական գործընթաց է, մարդու իրավունքները խախտում է, թե ոչ։ Այսպիսի գնահատականների բացակայությունն է նաև, որ իշխանությունների թույլ է տալիս վարվել ամենավերջին բռնարարի պես։ Անահիտ Մանասյանը այդպես էլ ընդդիմադիրներին չհանդիպեց, աշխատակցի միջոցով փոխանցեց, արքեպիսկոպոսին պատրաստ է ընդունել իր աշխատասենյակում, բայց առանց լրագրողների։ Դուք պարտավոր եք պատասխանել մեր ժողովրդի բոլոր հարցերին, բոլոր հարցերին։ Արքեպիսկոպոսի ու պաշտպանի հանդիպումը չստացվեց, ակցիան այստեղ էլ ավարտվեց։ Անահիտ Մանասյանը ժամեր անց խորհրդարանում բացատրեց, ինչու շենքի մոտ հավաքված մի քանի 100 քաղաքացիներին չի հանդիպել։ Պարզապես քաղաքացիների հետ նաև նկատած կլինեք, մենք երբևէ չենք ունենում որևէ տեսակի քննարկում կամ հաղորդակցություն, որը վարում ենք այլոց, այդվում ավելին նշեմ, մի քաղաքացու հետ իմ հանդիպումը լինում է առանց այլ քաղաքացիների ներկայության։ Պաշտպանը վստահեցրեց, թե սահմանազատվող Տավուշի, թե այլ սահմանամերձ համայնքների անվտանգության վերաբերյալ զեկույցներ է հրապարակել։ Բռնության դեպքերն անթույլատրելի է համարում, բայց ըստ նրա միայն իրավասու մարմինները կարող են սպառիչ պատասխաններ տալ, որ միպն էլ իր եզրահանգումն անի։ Ես շատ կարևորում եմ, որպեսզի պատշաճ քննություն ընթանա այս գործերով, և բնականաբար դա կարող է հանդիսանալ որպես իրավական և ժողովրդավարական պետության շատ կարևոր ցուցիչ։ Բագրատ Սրբազանն ու աջակիցները նախորդ օրերին էլ ոստիկանության, դատախազության ու քնչական կոմիտեի ղեկավարներից էին բացատրություններ պահանջում, նրանք էլ, ինչպես մարդու իրավունքների պաշտպանը, ոստիկանական շարքերից այս կողմ չեն անցել։ Իսկ ուշադրություն օրը Արգորս նախարարության շենքի դիմաց տեղի ունեցած միջադեպի արդիվ քրեական հետապնդում է հարուցվել 5 անձի նկատմամբ, այսօր քնչական կոմիտեն այդ մասին հաղորդեց։ Իրավապահները սակայն մինչև օրս քրեական հետապնդում չեն հարուցել որևէ ոստիկանի նկատմամբ, միջդեռ համացանցում տարածված կադրերից երևում է, թե ինչպես են ոստիկանները ուշ կիրառում ցուցարարներին և նույնիսկ ընդդիմադիր պատգամավորի դեմ։ Արտաքին գործերի նախարարության շենքի մոտ ընդդիմության բողոքի ակցիայի 5 մասնակցի քնչականամեղադրանք է ներկայացրել խուլիգանության հոդվածով։ Նրանցից մեկն արդեն կալանավորված է, երկուսն այս պահին ձերբակալված են, եւս երկուսն ազատության մեջ։ Վարչապետի հրաժարականը պահանջող Տավուշը հանուն հայրենիքի շարժման անդամներն անցած ուրբաթ արտաքին գործերի նախարարության շենքի առջև նախարարի հետ հանդիպում էին պահանջում։ Իրավիճակը մերթնմերթ լարվում էր, ի վերջո կեսօրից հետո բախում եղավ ոստիկանների ու ցուցարարների միջև։
այդ օրը 28 հոգու ձերբակալեցին, ապա 27-ին 3 ազատ արձակեցին մեղադրանք չառաջադրելով։ Այսօր արդեն քնչականը առանց անուններ տալու հաղորդեց, որ ակցիայի 5 մասնակիցներ անտեսել են ոստիկանի օրինական պահանջները, ցուցաբերել են անհարգալից վերաբերմունք, խախտել են հասարակական կարգը։ 5-ից 1-ը գնել Պետրոսյանը ձերբակալվել էր դեռ ուրբաթ զանգվածային անկարգությունների մասնակցելու կասկածանքով, անազատության մեջ անցկացրել 72 ժամ, 3 ազատ արձակվել եւ անմիջապես էլի ձերբակալվել, այս անգամ խուլիգանության հոդվածով։ Փաստորեն եղել է տեսանյութ, որտեղ որ ոչինչ չի երևում, ընդհանրապես հաստատվում է, որ մասնակցել է բողոքի գործողությանը, այո, մասնակցել է բողոքի գործողությանը, բայց այն, որ Վահանին ոտքով հարվածել է, նախ առանձին քննարկման հարցը դա ինչ խուլիգանություն է, այդ հանգամանքը ոստիկանի ցուցմունքով է միայն հաստատում, ոչ մի տեսանյութ չկա։ Տարածած կես ռոպեանոց տեսանյութում իրավապահները մի քանի ցուցարարի են առանձնացրել, պնդում են, որ նրանք իրար փող լրացնելով ծխարցակող առարկաներ են նետել ոստիկանների ուղությամբ։ Ցուցարարներից մեկն էլ ոտքով հարվածներ է հասցրել ոստիկանական շարքի ուղությամբ, դիպել ոստիկանական Վահանին, այս ամենի հետևանքով մեջբերեմ, խախտել են տարածքում գտնվող մարդկանց անդորը, խափանել հանրային միջոցառումը։ Այս ակցիայից հետո հայտարարվեց, որ 7 ոստիկան է բուժօգնության դիմել։ Ընդդիմադիրների փաստաբան Ռուբեն Մելիքյանի փոխանցմամբ մեկ ամսով կալանավորված գնել Պետրոսյանի դեմ ցուցմունք հետևել ոչ թե Վահանը կրող ոստիկանը, այլ մեկ ուրիշը։ Փաստաբանը տարակուսում է, ինչպես է մյուս ոստիկանը մտապահել ցուցարարի դեմքը այդ խառնաշփոթում։ Չգիտեմ, ինքնին արդեն ոչ շատ միանշանակ է, մի հոգու ցուցմունք, ոստիկան, տեսանյութի բացակայություն եւ նաեւ շատ կարեւոր հարց՝ ոտքով Վահանին հարվածը ավելի այսպես վտանգավոր, քան մարդկանց գլուխ ջարդելն է։ Այսինքն մեր երկրում շատ ավելի բարձր արժեք է ոստիկանական Վահանը, թե մարդկանց քաղաքացիների գլուխները։ Բողոքի ակցիաների մեկ ամսվա ընթացքում արդեն 24 մասնակից է մեղադրյալի կարգավիճակ ստացել տարբեր հոդվածներով։ Ընդդիմությունն իր հերթին բարձրաձայնում է ոստիկանական բռնությունների մասին։ Դեմքի այս հատվածը ոտքի կոշիկն ադաջվել, այսպես ասած, 5-6 ոստիկան այսպես բերիտավոր ինձ մի անգամից բռնեցին վզից, կցեցին գետնին և սկսեցին ոտքով հարվածներ անել ամբողջ մարմնին, հարվածել, կողտալ, հետո նաև արդեն ձեռներով խփել, չեմ կարող ինչքան երկար տևեց, ամեն դեպքում մի պահ կանգ առան, ես փորձեցի հետ շարժվեմ, ոստիկաններից մեկը ոտքս բռնեց եւ առաջ քաշելով շարունակեցին արդեն մի քանի հոգով արդեն հարվածները, թե գլխի հատվածում, թե ամբողջ մարմնի հատվածում։ Ոստիկանների շարքերում այս բողոքներից հետո, սակայն, դեռ մեղադրյալներ չկան։ Հայտնի է միայն, որ 24 ծառայողական քննության ու ուսումնասիրության արդյունքում միայն մեկ ոստիկանի լիազորություն է դադարեցվել, որը մյուս կարմիր բերետավորների հետ անցած երկու շաբթի ծեծել էր դաշնակցական պատգամավորին։ Եթերում Ազատության լրատվական կենտրոնն է, մեր դուրերին կարող եք հետևել նաև Ազատության Telegram-ի անալիքում, իսկ այս ծրագրի երկրորդ մասում առաջարկում ենք։ Covid-ի գործը հասավ դատարան, շուրջ 10 մարդ էր ձերբակալվել այս գործով։ Նախկին փոխնախարարն ու կլինիկայի տնօրենը անգամ կալանավորվել էին։ Մինչ քննարկվում է ռուսների գնալ մնալու հարցը, երկու շենք է արդեն կառուցվում Գյումրիի ռուսական ռազմաբազայում։ Վաշինգտոնը մտահոգված է օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի ընդունումով, վերանայում են հարաբերությունները Թբիլիսիի հետ։ Ռուս-հայկական հարաբերությունների սրման ֆոնին, երբ մի կողմից ռուս սահմանապահներն են լքում Զվարթնոց օդանավակայանը, մյուս կողմից էլ որոշ քաղաքական շրջանակներում քննարկում են ռուսական ռազմաբազան Հայաստանից դուրս բերել չբերելու հարցը, հենց Գյումրիի ռուսական ռազմաբազայում ակտիվ շինարարություն է ընթանում, երկու շենք արդեն կառուցվում է։ Նշանակում է արդյոք, որ ռուսական կողմը բացահայտ ցույց է տալիս, որ մինչև պայմանագրի ավարտը 2044 թվականը չի պատրաստվում Հայաստանից դուրս գալ։ Մինչ Հայաստանի տարբեր քաղաքական շրջանակներ քննարկում են ռուսական ռազմաբազան Հայաստանից դուրս բերել չբերելու հարցը, ռուսական կողմը տեղում ակտիվ շինարարություն է անում։ Կառուցապատումը տեսանելի է 102-րդ ռազմաբազայի պարիսպների ցայնքում։ Ինչ են կառուցում եւ արդյոք ունեն Հայաստանի իրավասում արմինների համաձայնությունը։ Հայ-ռուսական պայմանագրով ռազմաբազան իր օբյեկտները վերակառուցելու կամ կապիտալ շինարարություն իրականացնելու համար պետք է այդ աշխատանքները համաձայնեցնի հայկական կողմի հետ։
Քաղաքաշինության կոմիտեից ազատության հարցմանը պատասխանել են, որ անցած տարի մարտին Ռուսաստանի զինվորաշինարարական համալիրը համաձայնեցման է ներկայացրել Մեծ Ամրոց համար 1 զինվորական թաղամասում նախատեսվող օբյեկտների էսքիզային նախագիծը։ Միևնույն ժամանակ նշում են, որ կառուցապատման թույլտվությունն ու այլ փաստաթղթեր տրամադրում է համայնքի ղեկավարը։ Ռուսական 102-րդ բազայի տարածքում Ռուսաստանի Տաշնության կոմիտեի ներգրավությամբ կառուցվում է 2 հատ շենք, հանրակացարանային շենքեն, զինվորականների եւ նրանց ընտանիքի անդամների համար։ Նախատեսվում է կառուցել 2 շենք, 1 3 հարգանի եւ 2 հարգանի, ընդանուրը 260 տեղ ունեցող շինություններ են։ Գյումրիի գլխավոր ճարտարապետ Հենրիկ Գասպարյանն ասում է, ռուսական կողմը սկզբում ցանկացել է վարգույներով 5 հարկանի 2 շենք կառուցել։ Նախագիծ են ներկայացրել, բայց քանի որ բազան գտնվում է Կումայրի պատմական արգելոցի տարածքում, ոչ կրթության նախարարությունը, ոչ էլ քաղաքապետարանը չեն հաստատել։ Նրանք սկզբնական շրջանում դիմել էին ավելի բարձր կառուցելու համար, ավելի ռուսական ոչ շենքեր ներգրավված, մենք այն վերամշակել տվեցինք, միջամտեցինք, որպեսզի եւ հարգանքությունը ինքեսպի եւ նրա ճարտարապետական ծավալային ճակատային լուծումները մի քիչ համալուրջ լինեն մեր պատմամշակութային արժեք ունեցող շենքերին։ Շենքերի կառուցման համար տուֆքարը չի օգտագործվել, ինչպես տարածքում գտնվող մյուս շենքերն են, այլ նյութերով են կառուցում, բայց այնպես, որ արտաքին տեսքը տուֆի նման լինի։ Էսքիզային փոփոխություններից հետո նոր նախագիծ է ներկայացվել ու Գյումրիի քաղաքապետն այն հաստատել է։ Եթե նախարարությունը լիազոր մարմինները համաձայնություն տվել էին, դուրս չտալու համար պետք էր գիտեմ շատ լուրջ պատճառաբարություն, որ ես չեմ գարզում, որ կար նման պատճառաբարություն դուրս չտալու համար։ Շենքերի շինարարության վերջնական ակտը Գյումրիի քաղաքապետը պետք է ստորագրի, հիմնվելով հատուկ հանձնաժողովի եզրակացության վրա։ Բացի շենքերից ռազմաբազան նաև մարզամշակութային մեծ 2 համալիր է կառուցել ու արդեն շահագործում է։ Մի քիչ էլի տեղ են դրված նրանց կառուցումը, որոնք անմիջապես ազդեցություն չեն թողնում Կումայրի պատմամշակութային արժեք ունեցող շենքերի ճարտարապետական ընկալման և տեսքի վրա։ Նրանք ավելի շատ կառուցված են պատմամշակութային հուշարձանի պահպանման կոդուն հարակից կառուցապատման կարգավորման կոդում, որտեղ կառուցապատումը հնարավոր է։ Հայ-ռուսական լարված հարաբերությունների ֆոնին 102-րդ ռազմաբազայի հարցը հաճախ է օրակարգում հայտնվում։ Ամիսներ առաջ վարչապետ Փաշինյանը թեև ասել էր, թե ռուսական ռազմաբազայի շարունակող ներկայության մեջ որևէ առավելություն չի տեսնում, բայց նաև ընդունել էր, որ այն Հայաստանից անելու հարցը չի քննարկվում։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցի գնահատմամբ ռազմաբազայի տարածքում էլ ոչ թե ժամանակավոր, այլ հիմնական շինություններ կառուցելով ռուսական կողմը բացահայտ ցույց է տալիս, որ մինչև պայմանագրի ավարտը 2044 թվականը չի պատրաստվում Հայաստանից դուրս գալ։ Այն, որ այդ նման շենքեր են կառուցում, որոնց շահագործման ժամկետը շատ ավելի երկար է, ռուսական կողմը այդ իր վարկածով ցույց է տալիս, որ մտածի չէ նկել Հայաստանի Հանրապետության տարածքը, անկախ նրանից, թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները ինչ կորոշեն։ Ես բավական լուրջ մարտահրավեր եմ։ Արդյոք կառուցվող շինությունները ենթադրում են, որ ռուսական կողմը ցանկանում է իր զինծառայողների թիվն ավելացնել, այս հարցի պատասխանը չկա։ Ռուսական ռազմաբազայում ըստ բացահբյուրների մոտ 3000 զինծառայող կա, նրանց մի մասը բնակվում է ռուսական 8-րդ զինվորական թաղամասում, մյուսները քաղաքի տարբեր հատվածներում վարձով։ Հեղեղի հետևանքով աղետի գոտի դարձած մարզերում դեռ հաշվում են հետևանքները։ Այսօր առողջապահության նախարարներ Լոռու մարզում համաճարակային վիճակն էին ստուգում։ Նաև մասնագետներ են եկել հեղեղված թաղամասի կոյուղու հարցը լուծելու համար, նոր կոյուղագիծ են անցկացնելու, քանի որ հինը վերականգնել չի լինի։ Հեղեղից արդեն 9 օր է անցել, բայց որոշ բնակավայրեր դեռ աշխարհի հետ կապված են փրկարարական պարաններով։
Համաճարակաբաններն ու միջատաբաններն այսօր Ալավերդու հեղեղված թաղամասերում թակարդներ էին տեղադրում, իրավիճակ ստուգում։ Միջատաբանական թակարդներ ենք տեղադրել, մի 4-5 օր հետո կտեսնենք ինչ մլակներ, մոծակներ, հիվանդավեր հանկարծ չլինեն էլի, լեշմանյոզի հիվանդի տարածում եւ այլն չլինի։ Մինչ միջատաբանների սարքերը մասնագիտական եզրակացություն կտան 5 օր անց, այսօր աղետի գոտի եկած առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն ասաց, ստուգել են ջուրն էլ, համաճարակային վիճակն էլ, դեռ անհանգստացնող բան չկա։ Այս պահին որևէ անհանգստացնող բան չունենք, իրավիճակը կառավարելի է, եւ պիտի շարունակենք աշխատանքները բոլոր տեղերում, ակրման աշխատանքներից հետո եւս այցեր կլինեն հասկանալու համար համաճարակային իրավիճակը գնահատելու։ Ջրհեղեղից 9 օր անց տները տեղմից ահագին ազատվել են, բայց առաջին հարկի արդեն դատարկ բնակարանների պատերին խխունջներ են տեղավորվել։ Խոնավությունից է, ասում են բնակիչները, անգամ երկրորդ հարկի ապրողները շենքի խոնավության հոտին չեն դիմանում, գնացել են։ Խխունջներն են խոնավությունից, տեսեք, արդեն խխունջներն են կպչում, դա խոնավության արդեն արդյունք։ Դե ջուր չկա, լույս չկա, գազը նոր են տվել, միջև գազն ու լույսը տան նոր ժողովուրդ են, մի քիչ մաքրվի նոր գան էլի։ Սանային կայարանցի Գոհար Բաղդասարյանը հյուրանոցներում տեղավորված 44 տուժածներից մեկն է։ Առողջապահության ոլորտի պաշտոնյաներին տեսել խնդիրներն էր բարձրացնում առնվազն 1 տարի իր տուն մտնելու հնար չեն ունենա։ Որդին սուր ալերգիկ հիվանդություն ունի, 7 տարի առաջ Ռուսաստանից Սանային կայարան էին տեղափոխվել հանուն մաքուրոթի ու շքեղ բնության։ Ես դեռ չեմ ապրի, տղես ասմայով հիվանդ է, միջև էտեղ խոնավությունը կար, հիմա վաբշը, հիմա ընդհանրապես չես կարա, հա, դուք մի հատ մտեք ուղակի պոլերը տեսեք, սգել է, բոլորն էլ այդ վիճակն են, այս թաղամասը ես առաջարկի, 32 ընտանիք են, որոնք անտուն, հագուստը չկա, հագուստը մենք ենք բանանում, որ հագնենք։ Մի տեղից գտնում ենք, տենց օգնություն, հագուստը։ Հիմա դուք հագուստ եք գալիս։ Չէ, հա, բա ի՞նչ է, մեզ օր չեն տվել դեռ, խոստանում են, բայց դեռ հագուստ չեն տվել մեզ։ Մանը դուք ներկայացրել եք, խնդիր ունեք։ Հա, հա, գիտեն, բոլորը, արդեն 9 օր է, մենք այդ խնդրի մեջ ենք, եղել է։ Երեկ գնացել եմ քաղաքապետարան, էլի դիմել եմ, ասել են վաղը մյուս օրը տես։ Հյուրանոցում հագուստի կարիք ունենալու մասին կնոջ պնդումները զարմացրին Լոռու մարզպետ Արամ Ղազարյանին։ Մշտապես պնդել են, որ աղետի ստուրածները, այն էլ հեղեղված տների բնակիչները, սննդի, հագուստի ու տնտեսական ապրանքների կարիք չունեն։ Բոլոր խնդիրները, ինչը որ ներկայացվում է, ոչ միայն այն, ինչը որ մենք այս պահին տրամադրում ենք, անգամ հանձնարարված է մեր ազգաբնակցությանը, ինչի կարիք ունեն այս պահին առաջին անհրաժեշտության, ամեն ինչով ապահովենք եւ պատրաստական ենք։ Ինչ որ չափով, այո, անակնկալ է, կարա երբեմն նաեւ այսքան առելի աշխատանքի մեջ մանր բաստողումներ, որոնք տեղում արագ շտկվում են։ Թաղամասում գույքագրողներն ասում են, գործը 90%-ով ավարտել են, տվյալները վերևներ կուղարկեն, որ հաշվարկան են, փոխհատուցում տալու մասին որոշում ընդունեն։ Մի 90% անում ենք, եթե մարդիկ դուրս են մասել, նորից գալիս են դիմում մեզ, նորից իրանց լսում են, գույքագրում կատարում։ Սանային կայարանի գետից այն կողմ մնացած հատվածի հետ կապը դեռ միայն փրկարարական պարաններով է։ Այսօր արդեն այստեղ կախովի կամուրջ էին կառուցում, մետաղական ճոպաններն անցկացրին Լոռու մարզպետն ասաց, վաղը պատրաստ կլինի։ Կովիդի աղմկահարույց գործը հասավ դատարան, շուրջ 10 մարդ էր ձերբակալվել այս գործով, նախկին փոխնախարարը եւ Medline կլինիկայի տնօրեն անգամ 1 ամիս եւ ավելի կալանքի տակ մնացին։ Գործի շրջանակներում հարցակնվել են առողջապահության նախկին եւ ներկա նախարարները։ Ըստ մեղադրանքի համավարակի օրերին կեղծվել է պացիենտների բժշկական պատմագրերը եւ պետությանը պատճառվել է միլիոնավոր դրամների վնաս։ Անվաստանյալները, սակայն, մեղադրանքը չեն ընդունում։ Սա քրեական վարույթն է, որից մաս է անջատվել եւ ուղարկվել է դատարան, հա, այսպես կոչված նոր կորոնավիրուսային հիվանդության վերաբերյալ քննված քրեական վարույթի մայր վարույթն է։
Այս 104 հատորը շուրջ 2 տարի քննված COVID-ի գործի մի մասն է։ Այն արդեն դատարան է ուղարկվել։ Հակակոռուպցիոն կոմիտեն պնդում է Medline կլինիկայի սեփականատեր Բաբկեն Շահումյանը համավարակի օրերին կեղծել է պացիենտների բժշկական պատմագրերն ու պետությունից շուրջ 263 միլիոն դրամ գրպանել։ Իրավապահների պնդմամբ առողջապահության նախկին փոխնախարար Գևորգ Սիմոնյանը Քավոր սանիկական կապ ունենալով կլինիկայի հիմնադրի հետ պատշաճ վերահսկողություն չի իրականացրել, ինչի հետևանքով էլ տեղի է ունեցել այդ ենթադրյալ չարաշահումը։ Ոչ Սիմոնյանը, ոչ Շահումյանը չեն ընդունում այս մեղադրանքը։ Երկուսն էլ քրեական գործի հարուցման պահից առ այսօր հրաժարվում են խոսել։ Սիմոնյանի փաստաբանը, սակայն, պնդում է, դատարանում կապացուց են նախկին փոխնախարարի անմեղությունը։ Փաստաբանն ասաց, իր վստահորդ Սիմոնյանը հսկողական, վերահսկողական գործառույթներ չի ունեցել, միայն համակարգել է։ Հենց հակակոռուպցիոն կոմիտեն մեզ ասում, որ մեզ չարաշահման արդյունքում գումարների հոսք դեպի մեզ չի մեղսագրվում։ Ստացվում է մի հատ անտրամաբանական շղթա են ուզում կառուցել, թե իբր պարոն Սիմոնյանը իր լիազորությունները չարաշահել է, որպեսի ոմանք ենթադրաբար եմ ասում, բոլորի ամեղության կանխավարկածը իհարկե արգելով, որպեսի ոմանք մեծ գումարներ ձեռք բերեն դրա արդյունքում ապօրինի ճանապարհով։ Գործը քննող քննիչ Հովանես Հարությունյան ազատությանն ասած քննության ընթացքում պարզել են եղել են հիվանդներ, որոնք գրանցված են եղել որպես ռեանիմացիայի պացիենտ, բայց բուժումը ստացել են ստացիոնար պալատներում։ Բաբկեն Շահումյանը պացիենտների բուժման կազմակերպչական աշխատանքներ փաստացի իրականացնող աշխատակից Լիլիա Հակոբյանին հայտնում է, որ վերջինս կազմակերպի թերապևտիկ բաժանմունքում բուժում ստացող պացիենտների հիվանդության պատմագրերում գրառումներ կատարեն, թե իբրև վերջիններս բուժում են ստանում վերակենդանացման բաժանմունքում։ Որոշակի քանակության օրերից հետո, թերապևտիկ բաժանմունքում բուժում ստանալուց հետո գրառումներ կատարվեն, թե իբրև պացիենտները տեղափոխվեցին վերակենդանացման բաժանմունք, մի քանի օր վերակենդանացման բաժանմունքում պահելուց հետո կրկին գրառումներ կատարեն, որպեսզի իբրև տեղափոխվեցին արդեն թերապևտիկ բաժանմունք։ Քննիչի խոսքով Medline-ի աշխատակիցը հարցաքննության ժամանակ պատմել է, թե ինքը կլինիկայի հիմնադրին ասել է, որ այդ հանձնարարությունը կարող է վտանգավոր լինել։ Լիլիա Հակոբյանը իր մտահոգությունն է հայտնել, որ նախկինում նմանատիպ դեպքի համար դուրսգրման տրիաժ խումբը հայտնաբերել է նմանատիպ դեպք եւ միգուցե առաջանա խնդիրներ։ Բաբկեն Շահումյանը հայտնել է, որ դուրսգրման տրիաժ խմբի, ինչպես նաեւ առհասարակ կորոնավիրուսային հիվանդության սպասարկման նկատմամբ համակարգումը դրված է իր մտերիմ Գևորգ Սիմոնյանի վրա, կարող է ինքը անհոգ լինել եւ հորդորել է կատարել իր ցուցումը, հա, իր հրահանգը։ Medline-ի հիմնադիր Բաբկեն Շահումյանի փաստաբան Արմեն Թևանյանը համարում է, որ այս քրեական գործն իրավաբանության հետ կապ չունի, իսկ եթե դատարանում քննվի միայն իրավական հիմքով, այլ ոչ թե քաղաքական ենթատեքստով, ապա շանսերը մեծ են, որ ինքը վստահորդի անմեղությունը կապացուցի, թե քաղաքական ինչ ենթատեքստի մասին է խոսում, ասած դատարանում կմանրամասնի։ Հարցնում է, հիշում եք COVID-ի օրերին ինչ էր կատարվում հիվանդանոցներում։ Եթե ֆինանսավորում եք գալիս էր 8 օրվա, 9-րդ օրը հանգարտակի ծառացում են լու մահանում էին ու կարգի համաձայն նրան 9-րդ օրը պահելու համար ռեանիմացիա ձևակերպեին։ Ինչ պետք է անել բժիշկը մարդկանց կյանքը կրկնելու համար, ինչ կարակ այդ դրամաբանորին բացատրեք։ Եթե Բաբկեն Շահումյանը մեղադրվում է գումարը հափշտակելու մեջ, այդ գումարից որ հարկամուծվել հարկերը բաղուրկվում ու հափշտակածի մեջ, հա, թե հափշտակածի մեջ չի։ Այս գործի շրջանակներում հարցաքնվել են առողջապահության նախկին նախարար Արսեն Թորոսյանն ու գործողը Անահիտ Ավանեսյանը։ Թորոսյանը մինչ այս պահն էլ պնդում է, թե սա շինծու ու անլուրջ գործ է, եւ որ Գևորգ Սիմոնյանը չի ունեցել այն գործառույթն, ինչը նրան իրավապահները վերագրել են։ Քննիչ Հարությունյանը մինչդեռ համարում է, որ իրենց ապացույցները բավարար են մեղադրյալներին վերագրվող արարքները դատարանում հաստատելու համար։ Նախկին փոխնախարարը շուրջ 1 ամիս, կլինիկայի հիմնադիրն ավելի քան 8 ամիս մնացին կալանքի տակ։ Հիմա բոլորն ազատության մեջ են։ Ծրագրի այս հարվածում էլ միջազգային դերահոսին անդրադառնանք նախ ռուս-ուկրաինական պատերազմից։ Մեկ օրվա ընթացքում ռազմաճակատում տեղի է ունեցել 124 բախում։ Ուկրաինայի գլխավոր штаբից հայտնում են, որ իրավիճակը որոշ հատվածներում շարունակում է մնալ լարված, բայց վերահսկելի։
ՆԱՏՕ-ի ղեկավարը ազատության հետ բացառիկ հարցազրույցում աջակցություն է հայտնել այն բանին, որ մի շարք երկրներ վերացրել են Ռուսաստանի տարածքում օբյեկտներին հարվածներ հասցնելու համար արևմտյան զենքի օգտագործման սահմանափակումները, դա համարելով Ուկրաինայի ինքնապաշտպանության իրավունք։ Արևմուտքում հակված են չեղարկելու սահմանափակումները, թույլ տալու Ուկրաինային արևմտյան սպառազինությունը կիրառել նաև Ռուսաստանում գտնվող թիրախներին հարվածելու համար։ Հակամարտության թեժացման մասին Մոսկվայի նախազգուշացումների հետ Կիևի դաշնակիցները առաջվապես հաշվի չեն նստում, ինչից հաջողությամբ օգտվելով Կրեմլը անցյալում հարվածներ է հասցրել Ուկրաինական բնակավայրերին, թիրախավորել սահմանամերձ շրջաններում տեղակայված զորամիավորումները և նորանոր տարածքներ գրավել հարևան երկրում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգն այժմ հայտարարում է, Ուկրաինան ունի ինքնապաշտպանության իրավունք։ Հյուսիսատլանտյան ռազմական դաշնքի գլխավոր քարտուղարը ողջունել է Ռուսաստանի թիրախներին հարվածելու արևմտյան երկրների արգելքի թուլացումը և կարծիք հայտնել, որ այդ քայլը կօգնի Կիևին ռուսական զորքի առաջխաղացումը կանխելու և պատերազմում հաղթանակի հասնելու գործում։ Պատերազմներն իրենց բնույթով անկանխատեսելի են, բայց այն, ինչ մենք տեսնում ենք հիմա, այն է, որ Ռուսաստանը չի կարողացել որևէ մեծ բեկում ապահովել։ Ռուսական ուժերը փոքր տարածքային նվաճումների հասան, բայց շատ թանկ գնով։ Հետևաբար ես միանշանակ վստահ եմ, որ Ուկրաինան կարող է հաղթել։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը, ինչպես նաև նրա ղեկավարած կազմակերպության առանցքային անդամները Վաշինգտոնը, Բեռլինը, առայժմ խոսում են բացառապես Խարկովի ուղղության պաշտպանությունն ամրապնդելու մասին։ Ռուս-ուկրաինական պատերազմում այս շրջադարձային զարգացման ֆոնին հաղորդվում է Ուկրաինային սահմանակից Բելգորոդի մարզում ռուսաստանյան S-400 զենիթ-հարթիռային կայանքի մարտկոցին հասցված հարվածի մասին։ Ուկրաինայի մեծությամբ երկրորդ քաղաքը շաբաթներ շարունակ ռուսական զորքի կողմից մահացու հարձակումների է ենթարկվել հենց այդ տարածաշրջանից, դատելով ռուսաստանյան աղբյուրների հրապարակած տեղեկություններից։ Ուկրաինական հարվածը ռուսաստանյան սպառազինությունը շարքից չի հանել, բայց ըստ փորձագետների այս դրվագը վկայում է, որ մինչև վերջերս ռուս զինվորականներն ու ռուսաստանյան սպառազինությունը շատ ավելի անվտանգ էին Ռուսաստանի տարածքում։ Պատերազմի ուսումնասիրության ամերիկյան ինստիտուտի վերլուծաբանների գնահատմամբ Խարկովին սահմանամերձ տարածքներում ռուսաստանյան ռազմական օբյեկտներին հարվածների վտանգը միջդեռ Կրեմլին կարող է ստիպել հարձակողական գործողությունների դիմել մի շարք այլ ուղություններով, իսկ սա իր հերթին ուկրաինական բանակից կպահանջի վերաբաշխել զինված ուժերը, ինչը միանգամայն ցանկալի սցենար է Ուկրաինային իր ռեսուրսներով բազմակի անգամ գերազանցող Ռուսաստանի համար։ Մինչ այդ արդեն մի քանի ուղություններով Խարկովում, Վոլչանսկի շրջանում, Կուպյանսկում, Բերեստովոյեի և Ստելմախովկայի շրջաններում թեժմարտերը շարունակվում են։ Զուգահեռաբար ռուսական ուժերը հարվածներ են հասցնում ուկրաինական բնակավայրերին։ Դնեպրի հրթիռակության հետևանքով այսօր 8 մարդ է տուժել, այդ թվում նորացին։ Վնասվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ, բնակելի շենք, հիվանդանոց։ Ռազմիդաշտում թեժմարտերի ռուսական ուժերի ծանր հարվածների ֆոնին Կիևը փորձում է տևական խաղաղության հասնել, բայց առայժմ առանց Մոսկվայի հետ բանակցությունների սեղանի շուրջ նստելու։ Զելենսկու կառավարությունն առաջիկա շաբաթներին Շվեցարիայի հրավիրել 100-ից ավելի երկրների ղեկավարների համատեղ քննարկելու Ուկրաինայի խաղաղության բանաձևը։ 107 երկրի պատվիրակությունները, այդ թվում Միացյալ Նահանգների փոխնախագահ Քամալա Հարիսը, հունիսի 15-ից 16-ը պետք է 3 հարցի լուծման ուղի ներգտնեն. Ուկրաինայի միջուկային անվտանգություն, պարենային անվտանգություն և հումանիտար ուղություն։ Խոսքը մասնավորապես գերիների փոխանակման, Ուկրաինայից բռնի տեղահանված և Ռուսաստանում պահվող ուկրաինացի երեխաների վերադարձի մասին է։ Ուկրաինացի քաղաքագետ Իգոր Ռեյտերովիչը ազատության քարանթայմ հեռուստանախագծի հետ զրույցում նշել է, որ Կիևը նախ և առաջ ցանկանում է իր շուրջը միջազգային լայն աջակցություն ապահովել, ինչը թույլ կտա սաստկացնել ճնշումները Ռուսաստանի նկատմամբ, ապա հաջորդ փուլերում գուցե քննարկումներ սկսել նաև Մոսկվայի հետ։ Կարծում եմ, որ Ուկրաինայի առջև երկու խնդիր է դրված. մի կողմից ձևակերպել վերջնական փաստաթուղթ, որն իսկապես հաշվի կառնի Ուկրաինայի խաղաղության բանաձևի առանցքային դրույթները, այսինքն այն ամենը, ինչից մենք չենք կարող հրահրվել, և մեզ համար սկզբունքորեն կարևոր է և մշակել այդ ամենին հասնելու մեխանիզմներ։
Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի խոսնակը Վաշինգտոնի մտահոգությունն է հայտնել օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի վերաբերյալ, շեշտելով, որ այն հեռացնում է Վրաստանին իր ժողովրդավարական ուղուց։ Արևմուտքի քննադատության արժանացած օրենքը վերջնականապես ուժի մեջ է մտնում։ Վրաստանի խորհրդանի նախագահը 3 ստորագրել է այն։ Վաշինգտոնը մտահոգություն է հայտնել, որ օրենքը կարող է թիրախավորել քաղաքացիական հասարակությանը, սահմանափակել հասարակական կազմակերպությունների ազատությունները։ Այս գործողությունները ըստ պետ դեպարտամենտի խոսնակի հիմնովին փոխում են Վրաստանի հետ Միացյալ Նահանգների հարաբերությունները։ Շարունակեք հետևել լուրերին, այցելելով azatutyun.am կայքեջը եւ մեր սոցիալական հարթակներ։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել։ Հաջողություն։